Բարև բոլորին, այսօր մարտի 4-ն է և 1 ամբողջ օր կլինի լուսնային 24-րդ օրը, բայց այն մարդկանց համար, ովքեր որ ապրում են մեկ այլ ժամային գոտում, ասեմ, որ սկսվում է 24-րդ լուսնային օրը, առավոտյան ժամը 05:11, մինչև մարտի 5-ը, կրկին առավոտյան շատ շուտ 06:21. Այսօրվա գույներն են նարնջագույնը և կանաչը, և քարերը, օբսիդիանը, մալախիտը և յաշման։ Օրվա խորհրդանիշը դա արջն է, անունը Շիվա։ Այսօր չոզոք օր է, և էներգիայով լի, նաև շատ հանգիստ օր է։ Այսօրը շատ լավ է ստեղծագործելու, արվեստի, փոքրիկ շինարարության կամ մեծածավալ նախագծի սկզբի համար։ Հին Եգիպտոսում հենց այս օրն էր, որ դրվեցին բուրգերը։ Լավ է սկսել գլոբալ երկարաժամկետ նախագծերի իրականացումը։ Եթե 3 ինչ-որ մեկին վիրավորել եք, այսօր անպայման պետք է ներողություն խնդրեք։ Ավելի լավ է պասիվ մարդիկ այսօրը նվիրեն հանգստին ու շատ քնեն։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու համար։ Այսօրը հարմար է ընտանիքի կամ լավ ընկերների հետ բնության գրկում հանգստանալու, սպորտով զբաղվելու համար։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Լավ օր է նոր տան հիմքը դնելու համար։ Եթե դուք որևէ գործից հուսահատվել եք, ապա կարող եք այսօր կրկին սկսել նույն գործը։ Այսօրը կարող եք ակտիվ սպորտով զբաղվել, կարող եք սովորականից ավելի շատ ուտելիք ուտել։ Հենց այս լուսնային օրն է սկսել հարևան պետությունների կռիվը և դեռ շարունակվում է։ Լավ օր է երկար ճանապարհորդությունների համար։ Եթե ցանկանաք ռոբոտներ ստեղծեն, ապա այս օրը շատ բարենպաստ է։ 24-րդ լուսնային օրը առողջական խնդիրները չնչին և արագ անցնում են։ Ծխելն ու ալկոհոլն այսօր կարող են առանձնահատուկ վնաս հասցնել ձեր առողջությանը։ Հետանցքը, մաշկը և լյարդը խոցելի են։ Հղիություն և բեղնավորում։ Եթե դուք որոշակի խնդիրներ ունեք հղիանալու համար, ապա այսօրը հնարավոր է հղիություն։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ էներգիայով լի են։ Եթե ծնողները արտնացնեն երեխայի մեջ իրենց հսկայական ուժը և չկոտրեն երեխային, ապա նրանք հաջողակ կլինեն։ Եթե չարտնացնեն և խեղճացնեն երեխային, ապա երեխան ինքը պետք է արտնացնի իր մեջ այդ ուժը։ Մի վիրավորվեք ուրիշներից այն բանի համար, որ երբեմն կհոգնեցնեք նրանց։ Փաստնային է, որ դուք հսկայական էներգիա ունեք և միամտորեն կարծում եք, որ բոլոր մարդիկ նույնքան ուժեղ են, որքան դուք։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է 7 դայակի հասցնել լիակատար ուժասպառության և անկեղծորեն չհասկանալ, թե ինչու են նրանք բոլորը ուշաթափվում, երբ նա դեռ ցանկանում է խաղալ։ Իրենք անպայման պետք է ունենան իրենց սեփական սենյակը բնակարանում, քանի որ ժամանակ առ ժամանակ իրենց անհրաժեշտ է գաղտնիություն։ Եթե դա հնարավոր չէ, իրենք շուտով կսկսեն նյարդայնանալ նրանց վրա, ովքեր կհայտնվեն նրանց ձեռքի տակ։ Այսօր ծնված մարդը երբեմն կարող է փակվել իր մեջ և նաև ուրիշներից։ Նա կարող է ունենալ և լավ, և վատ բնավորության գծեր, և հաճախ նրանք լինում են ագահ և նախանձ։ Նա չի կարող միայնակ ապրել, նրան միշտ անհրաժեշտ է որևէ մեկը, որպեսի էներգիա հաղորդի։ Մազերի խնամք։ Այսօրվա սանրվածքը կհաղորդի շատ էներգիա։ Ընդամենը մի քանի օր է մնացել լուսնային ամսվա ավարտին, և դուք էներգիայի կարիք կունենաք։ Մազերի ներկում։ Նրանք, ովքեր առաջին անգամ են ներկում իրենց մազերը, պետք է հենց այսօր կատարեն առաջին ներկումը։ Գույնը ավելի լավ է ընտրեք չեզոք, ոչ շատ վառ։ Մազերի գունաբացումից պետք է հրաժարվեն նրանք, ովքեր ունեն փխրուն արունատար անոթներ։ Կարող է առաջանալ անոթային անբավարարվածություն։ Անոթները ամրացնելու համար ձմռանը արժե մի քանի մազ ներկել բաց գույնով։ Շփվելիս մի ճնշում գործադրեք զրուցակցի վրա։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների ու աղմուկի, հատկապես, եթե բավականաչափ ուժեղ չեք։ Բիզնես և աշխատանք։ Աշխատանքի և բիզնեսի համար շատ հաջող օր է, որքան հնարավոր է ակտիվ եղեք։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը, բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։ Բացի այդ, սա բարենպաստ օր է ստեղծագործության, արվեստի գործերի և դրանց ներկայացման համար։ Հաջողությամբ կանցկացվեն ցուցահանդեսները, շոուները, ներկայացումները, համերգները և ստեղծագործական երեկոները։ Բարենպաստ օր է բարդ և էներգիա պահանջող ձեռնարկումների համար։
որոնք պահանջում են զգալի ֆիզիկական աշխատանք։ Բնակարանում կահույքի վերադասավորումը կարելի անել հենց այսօր։ Ռիսկային ձեռնարկումներին ոչ մի դեպքում չպետք է տրվել։ Հիանալի օր է շինարարական բիզնեսի և բարդ վերականգնողական աշխատանքների համար։ Լավագույն օրն է համայնքային աշխատանքային օր անցկացնելու, հողատարածք փորելու կամ ծառեր արմատախիլ անելու համար։ Այսպիսով այսօր դուք կարող եք հիմքեր դնել որոշ լուրջ դանդաղ գործերի համար, նրանք, որոնք երկար կտևեն։ Օրինակ, սկսեք նոր տուն կառուցել։ Անձնական կյանք լավոր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված։ Որքան քիչ շփումներ լինեն տանից դուրս, այնքան ավելի լավ։ Հիանալի օր է երեխա ունենալու համար և հղիանալու համար։ Այսօր լավ օր է ռոմանտիկ ժամադրությունների համար, և դրանք սովորաբար լավ են անցնում։ Էզոտերիզմ. Եթե ձեզ թույլ և խոցելի եք զգում, մոտակա այգում կամ անտառում գտեք սոճու ծառ, գրկեք նրան կամ հենվեք նրա վրա և խնդրեք, որ ձեզ ուշտա և առողջություն։ Երազներն այնքան էլ կարևոր չեն, բայց երբեմն դրանք իրականանում են 12 օր հետո։ Այգի գործություն. Բարենպաստ է դեկորատիվ բույսեր տնկելու համար։ Եվ այսօրվա քարերն են ևս մեկ անգամ սև հասպիսը, մալախիտը, թափանցիկ օբսիդիան և կապույտ նեֆրիտորը։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ֆիզիկական աշխատանք, նոր ինչ-որ բաների սկիզբ, տնային և պարտեզի աշխատանք, գործնական և ռոմանտիկ հարաբերություններ, ակտիվ ֆիզիկական պատրաստվածություն և բնական արտադրանք, այն ինչը որ բնական է, կարող եք արտադրել հենց այսօրվանից սկսված։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ ֆինանսական խարդախություններից, կասկածելի գործարքներից, ստից, ինտրիգից և խորամանկություններից։ Այսօր երկուշաբթի օր է, լուսնի օրը, բոլոր երկուշաբթի օրերը լի են ինչպես սովորական, այնպես էլ անսպասելի իրադարձություններով, որոնց պետք է համապատասխան արձագանք տաք։ Երկուշաբթի օրը լուսնի ազդեցության տակ ստիպում է մեզ բացահայտ արտահայտել մեր զգացմունքներն ու հույզերը։ Շատ դեպքերում սա բարենպաստ ազդեցություն է ունենում առօրյա կյանքի վրա, միայն պետք է վերահսկեք ձեր զգացմունքները։ Երկուշաբթի օրը ուժեղանում է ձեր ինտուիտիվ ունակությունները, օգնելով ձեզ ճիշտ որոշումներ կայացնել։ Օրվա բացասական կողմը դա երկուշաբթի օրը սովորաբար լուսնի ազդեցության պատճառով մարդկանց մոտ առաջանում է էմոցիոնալ անկայունություն, հանգեցնելով տրամադրության անցանկալի փոփոխությունների։ Լուսինը կարող է առաջացնել ձեզ մոտ խանդի կամ անհիմն վրդովմունքի զգացմու, որն իր հերթին կարող է հանգեցնել կոնֆլիկտների կամ նաև ստրեսի։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։